տեսանյութի մասով էլ ասեմ, ավարտ ենք։ Դա էլ է կասկածիտակ այս։ Ուրեմն, քանի դեռ չկա դատական վերջնական դատավճի, թիվ 1 խնդրի դա մեղության կանխավար կասկածն է։ Եվ այո, ամեն ինչ պետք է լինի։ Երբ որ կրնի դատավճի, նույնիսկ երբ որ բողոքարկվում է, բա մարդու իրավունքներից ենք խոսում, բա ժողովրդավարությունից ենք խոսում։ Բա ինչի մասն է, բա վարչապետը ո՞ր իրավունք, ներողություն, վարչապետը ո՞ր իրավունքով է կանգնում, մինչև ԱԱԾ-ի տեսանյութի հրապարակումը գնահատական են չեսնում։ Այդ որ արդեն Սերսակսյանը կուտեիք մեզ։ Արի հավատացել եք Մամբել Գրիգորյան, դուք Մամբել Գրիգորյանին։ Այո, Մամբել Գրիգորյանին այցելել եմ։ Չէ, հավատում եք, որ նա մեզ կապ չունեմ, դուք հավատացել եք նրան, հա։ Այո, ես իրան հավատում եմ։ Իսկ որ ասել է տուշոնկաներ այդ այդ ես ընդհանրապես կապ չունեմ, բա ո՞նց է հայտնվել այդ տուշոնկաները։ Այդ մասին ասել է։ Դրա պարզելը ես չեմ։ Չէ, բայց որ դուք զրուցել եք առանձնապես։ Ես գնացեմ իր առողջական իրավիճակը հարցնելու, որպեսզի, քանի որ նա ազգային հերոս է, մեր գեներալն է, ազգային ազատագրական պայքարում ունեցել է շատ լուրջ դերակատարում, եւ ինձ այնպես են դաստիարակել, որ ընկածին չեն խփում։ Եղավ, այս ո ծառը որոնքում ակասնավորները շատանում են։ Իմ նախաձեռնությամբ գնացել եմ, այցելել եմ, նաեւ ինքն է ասել, ասեմ, գեներալ ջան, ինչպես եք, ո՞նց եք, որը, եւ բոլորին, բոլոր կալանավորներին մաղթում եմ առողջություն։